Арарат Мелкумян – один из героев Арцахской войны. И свою отвагу и боевое мастерство он подтвердил четверть века спустя, вновь став героем теперь уже Апрельской войны. Арарат зинворис дарэля гендапет баваканин барцэр паштунэ сёрзбанэцунэм, бац инкэ ерпек хокхов чи дадарэль зинвор линэлуц. Ինքը միշտ ամեն ինչում առաջինն է, զինվորի կողքին է, հա, ինքը շտաբում նստած հրաման տվող չէ, թե մտահղացում ունի, ինքն էլ պետք է կենսագործի։ Մասնակցել է Արցախյան պատերազմին և տիրապետում էր ամեն մի մարտավարական հնարքներին, և այդ նույն հնարքներն էլ հիմի փոխանցում է իր զինվորներին։ Իրան ամեն տեղ կարելի է հանդիպած, մարտի դաշտում զինվորի կողքին, անարարյալ դեպքում հրամանատարական կետում, ամեն տեղ։ Մեր հրամանատարի տեղականն է, մեր քմյան Արարատ է։ Նա մնացել իմ համար շատ բարձր հերոսի կարգում, ամենադժվար պահին, ամենածանր պահին, շատ վատ այս մարդը ոնց էր մի ձեռքով և հաղորդում էր, և ղեկավարում էր, և մասնակցում էր ամեն ինչին, մի փոքր անգամ, մինչև վերջին պահը չեմ նկատել, այդ մարդը կամ հոգն է նա, կամ չի հասցնում, կամ այդ մարդը դեռ մի քանի մարդ ամփոփված մի տեղ, այդ մարդը իրոքոր իմ աչքում է դարել լեգենդա դարել, լեգենդ, այդ Մելքումյան Արարատը։ Ես 25 տարի է իրա ճանաչում, ես չեմ հիշում մի դեպք, որ ինքը ոչ թե տանկարյուն, այդ ժամանակին ճիշտ որոշում ընդունելու հաղթանակի չհասնում։ Արարատ Մելքումյան, Արցախյան պատերազմի վետերան և Արցախի պաշտպանության բանակի գնդապետ, սխրանքն ապրում է նրա սրտում։ Արցախի մարտական խաչքնշանի ասպետը շարունակում է արիաբար ծառայել հայրենիքին, և ապրիլյան պատերազմում նա դարձյալ մարտնչեց առաջնագծում։ Խոշոր ռազմական միավորման փոխհրամանատար լինելով, նա ոչ միայն հաջողությամբ ղեկավարում էր մարտերը, այլև անձամբ մարտի տանում զինվորներին։ Մարտ, ում հետ երբեք չես հոգնի, մարտ, ում հետ կարելի է միանգամայն հանգիստ լինել, ապահով լինել, սարի նման թիկունքիդ կանգնած ընկեր է։ Ընկերոջ համար կյանք կտա։ Դες բան չկա, որ իմանա, որ իր ընկերոջ պետք է, ինքը կարանա, որ ինքը կարող է դա կատարի, ինքը չկատարի։ Նա շատ քաջ է, նա չգիտե վախը ինչա, ու իրա ենթակայության տակ գտնու զինվորները, նայելով իրան, շատ ոգևորում են։ Առաջ անգամ է լուրջ մարտական գործողությունների ենք մասնակցում ու գիտենք, եթե մենք ինչ-որ բան չիմանանք ոնց անենք, ինքը մեր կողնա, ինքը ասելու է։ Բոլորս լսեցինք նրան, առաջորդեցինք նրա ասացներով, կատարեցինք նրա բոլոր հրամանները ու հաջողության հասանք։ Իր հետևից կարող է հազարավոր մարդի գնալ։ Այն պահին ինչքան մարդ լիների կողքին, այդքան մարդ իր հետևից գնալու է։ Եվ դրա հաշվին մենք կարողացանք այդ հատվածում կայունացնել իրավիճակը։ Арарат Мелкумян не представляет жизнь без своей родины Арцаха. Защите родной земли он посвятил всю свою жизнь. Чуморанак мер легендаровой хоскер касмете танк Арцаха, а мы кешерчень мер хайос патмусан верчин эже эса. Арарат Мелкумян ծնվել է 1973 թվականի փետրվարի 1-ին Մարտունու շրջանի հայտնի կարմիր շուկագյուղում Միքայել և Գյուլշան Մելքումյանների ընտանիքում։ Նրանց ընտանիքում 6 երեխա էր մեծանում։ Արարատը մանկուց սովոր էր հաջողության հասնել աշխատանքով, վճռականությամբ և անձնվիրությամբ։ Դա դարձավ նրա բնավորության հիմնական գիծը։ Արարատը չեմպիոն է դարել, ԽՍՀՄ-ի չեմպիոն է դարել, այդ տարի, որ ես ծնվեցի, մանուս էլ դրեցին թիմի անունով։ Այդ ժամանակ Արարատ անունները քիչ կար Ղարաբաղ, բայց հայրս մայրս միասին որոշեցին, որ մանուս են Արարատ։ Թե առօրյա գործողությունների ընթացքում, թե մարտական գործողությունների ընթացքում, անսպառ էներգիա է տեր ազնվորություն է։ Ու այդ էներգիան ես համեմատություն եմ անում 10 տարի առաջ ու եւ հիմա, նույն անսպառ երանդի տեր ազնվորությունը։ После школы Арарат поступил на заочное отделение Московского юридического института. Он мечтал посвятить свою жизнь защите прав людей, закона и порядка. Но жизнь распорядилась иначе. Он стал защитником Родины и право арцахцев жить на этой земле. 91 թվականին Արարատը զորակոչվեց խորհրդային բանակ, սակայն հարազատ Արցախը վտանգի մեջ էր,
եւ 1 տարի հետո նա վերադարձավ Մարտունի ու ինքնապաշտպանության ջոկատ մտավ։ Եվ 1 տարի ծառայելուց հետո վերադարձել եմ Ղարաբաղ եւ առաջին իսկ օրից անդամագրվել եմ մեր կարմիր շուկայի գումարտակի ազնագազմի ծուսակներում։ Խահեր եւ կապուտաչա երիտասարդ, հիշում եմ, որ երեսին դեռևս մազեր չէր բուսնում, համարձակ ազնվորություն էր։ Կարմիր շուկայի ինքնապաշտպանության ջոկատը հետագայում Մարտունու պաշտպանական շրջանի գումարտակ դարձավ։ Դա բազմաթիվ վառ հաղթանակներ տարած հռչակավոր գումարտակ էր, որի հերոսներից մեկը 19-ամյա պատանի Արարատն էր։ Սկզբից հրամանատարը մեր լեգենդար Ավոնա եղել, մեր հերոսը, այնուհետև արդեն հրամանատարը իր զոհվելուց հետո հրամանատարը նշանակում է գեներալ լեյտենանտ Մուսես Հակոբյանը։ Եղել է ընդամենը 18-19 տարեկան ջահիլ, ու միշտ եղել է ակտիվ, ամեն մի հատ խնդիր կատարելուց իր գումարտակի հետ միասին եղել է առաջնային տեղերում, առաջնագծում։ Яркий, решительный и неудержимо отважный Арарат, несмотря на свой молодой возраст, стал одним из любимых и лучших бойцов батальона. Ехали дек, вор, ничего мартакан горцогутин катарлинг аранц ирен, инк мезнит виравор умер. Даже мин кани жаму хоро умелер. Вор хичен кирен таре лайт мартакан горцогутин ирен. Линелов, хамут, хараманатар, азнакан оринаков, инк карацела. Անցանը որ բոլորը իրան համ ենթարկվել են համ իր օրինակին հետևելով հասել են հաջողություն։ Дерзкий воин, которому казалось незнакомо чувство страха, был всегда впереди, вступал в самую безнадежную схватку и выигрывал бой. За очередной подвиг в 94 году Арарат был награжден орденом Боевой крест второй степени Арцаха. Հակարակորդը մխրճվում է, և ստացվում անես, որ զանգում են ինձ վրա, որ օգնության եկեք, ես իմ վաշտի տղաներով 5 հոգի գնում ենք, մտնում ենք մարտի մեջ նաև 2 տանկ և 1 ՀՄՄ, այդ կոնկրետ Հոսեփյան Արտուրն է եղել, այդ տանկերից մեկը ինքն է եղել հրամանատարը։ Հերթական տանկային գրոհի ընթացքում մենք նկատեցինք, որ տանկի հետևից ինչ-որ մեկ երիտասարդ տղա մեր հետ հավասար կրակում է հակառակորդի վրա։ Ես մտածեցի, ով այս խենթ տղան, որ հետո ծանոթացանք ու այն օրվանից մինչ հիմա և մեր ընկերն է, և մեր հրամանատարներից է։ Գրոհի ժամանակ իմ զինվորներից վիրավորվում են և 2 հոգի հանում են, մնում ենք 2 հոգով։ Եվ այդ դիրքը տանկերի օգնությամբ մենք մտնում ենք։ Կարմիր շուկայի գումարտակի հետ Արարատ Մելքումյանն անցավ Արցախյան պատերազմի բոլոր ճանապարհները՝ Օմարից մինչև Արաքս։ Պատանի Արարատը պատերազմն ավարտեց Վաշտի հրամանատարի պաշտոնում։ Նա ցույց տվեց, որ կարողանում է ոչ միայն խիզախաբար մարտնչել, այլև գերազանց հրամանատարություն անել մարտում։ Իր մարտական գործողություններով, իր սխրագործություններով, իր արիությամբ, քաջությամբ և համարձակությամբ աչքի ընկնելով մշտապես եղել է հրամանատարության ուշադրության կենտրոնում և այդ առումով ինքը հենց սկզբի ժամանակաշրջանից էլ արդեն պատասխանատուի դեր էր ստանձնում։ После войны Արարատ Մելքումյան продолжил служить в армии. Такие бойцы и командиры нужны были Արցախу. Его военный талант был необходим родине. И Арарат понимал, что его высшее призвание быть защитником своей земли. Լիահույսեին, որ Արարատը պատերազմ ավարտելուց հետո ինքը կդառնա լավ զինվորական ու կընտրի զինվորականի մասնագիտությունը։ Եվ պետք է ասեմ, որ մենք չսխալվեցինք, այդպես էլ եղավ։ Հոյակապ տիրապետում է զինվորական կանադրություններին։ Վստահ եմ, որ ուղղակի չի լինի զինվորական կանադրություններին վերաբերող հարց, որին Արարատ Մելքումյանը չտիրապետի։ Այսինքն իր գործի գիտակն է, իր գործի վարպետն է։ Արցախն ապրում է խաղաղ կյանքով այն մարտիկների հերոսության գնով, որոնք նրա սահմաններին պաշտպան են կանգնած։ Նրանցից մեկը, որը հանգիստ չունենալով այս բոլոր տարիներին պահպանում է իր հողը, Արարատ Մելքումյանն է։ 24 տարեկանում նա պաշտպանական շրջանի հետախուզության պետ դարձավ, իսկ հետո գումարտակի հրամանատար։ Կերտել ենք հայկական բանակը, զարգացել ենք հայկական բանակը, և այս ընթացքում ինչպես մարտական գործողությունների վարման,
հակառակորդի տարբեր դիվերսիոն խմբերի հետ մղման գործողությունները, այնպես էլ բանակաշինության գործում իրեն ներդրումն է շեշտը դնել։ Նախկին խրամատի ուրեմն կամավորական զինվորականը պատերազմից հետո դարձավ արդեն բանակաշնությամբ զբաղող սպա։ Արարատ զբլեսկը մակոնչիլ Մասկովսկույ Օբշիվոյսկավույու ակադեմիու ի պոլուչիլ նզնաչենիե նա վիսոկիի պոստ ադնովոյ իս կրուպնիխ սոյդինենիի արմիի աբարոնայ Արցախա։ Невозможно посчитать количество вражеских диверсий, отраженных под командой полковника Арарата Мелкумяна. Но самое тяжелое было впереди. Наем ясен, соворолинг Москваюм, Амазурайн Академиюм, и в интернумпес Арат Ишпес Мишт, Ирила Шадлав Усанов, Шадлав Еритасарт. Арарат имот, Ерку, айт каревор, воракнер аркаем, на хоякап штабисте, штабային կուլտուրային տիրապետում է կատարյալ, միևնույն ժամանակ առաջնորդի շատ լավ վառ արտահայտված որակներ ունի և շատ լավ հրամանատար է։ 2016 թվականի ապրիլի 2-ին Ադրբեջանը գրոհեց Արցախի սահմանները ամբողջ շփման գծով։ Մեծաթիվ թշնամու դեմ անհավասար մարտում արիաբար մարտնչում էին հայոց բանակի առաջապահ դիրքերի մարտիկները, սակայն որոշ տեղերում ադրբեջանցիներին հաջողվեց ներս խուժել, այդ թվում նաև Հարավում, որտեղ տեղակայված էր գնդապետ Մելքումյանի զորամասը։ Հանդիպեցինք պարոն գնդապետին, անորոշ իրավիճակ էր, չէինք հասկանում ինչ է կատարվում, թե դիվերսիա, թե հարձակումը, լայնամասշտաբ։ Այդ խառնա շփոթի մեջ, որ ոչ մեկը չեն կարող կողնորոշվենք, հրամանատարը իրադրությունը գնահատեց ու հասկացավ, որ լայնամասշտաբ հարձակում է։ Ադրբեջանցի ցինոյ ագրոմնիխ պատեր զախվատիլի նեսկլկա արմյանսկիխ պերիդովիխ պոզիցիի։ После этого они попытались начать широкое наступление. И здесь их встретили бойцы полковника Мелкумяна. Անարյուն առաջացավ կայունացնել իրավիճակը եւ չթողել հակառակորդի տարածումը և ասնել հակահարձակման։ Ձևավորեց խմբավորում, որի ղեկավարը ինքնին Արարատն էր։ Ապրիլի 2-ին ինձ համար հստակ էր, որ Արարատը լինելու է սահմանի առաջի գծում, նա որտեղ է լիներ, պետք է ամեն ինչ թողներ ու գնար հասներ առաջնագից։ Առաջի հերթին կասեցնենք, այնուհետև խնդիրը եղավ, որ հակագրոհենք և վերականգնենք առաջնային գիծը։ Ու գնդապետ Մելքումյանը դարավ մեր համար ոնց որ առաջնորդ հրամանատար, որի հետևից կարող ենք մենք գնալ։ Գնդապետ Մելքումյանի զորամասի ստորաբաժանումները առաջնագից հասան և մարտի բռնվեցին։ Նա ճշտորեն բաշխել էր ուժերը, նշել խնդիրները և անձամբ մարտնչում էր առջևում, ամենածանր տեղերում, օրինակ ծառայելով իր մարտիկներին։ Հասկանալով իրադրությունը, ինչ վիճակ կա, առանց վարանելու ստանդնել է հրամանատարությունը այդ հատվածում, ու ֆագոտ հաշվարակների գործողություններն է քննարկվում։ Կրակած մեր հրետանու կրակն է ղեկավարը, համել ազնակազմի մարտական ոգին, որ ես կամ, ես տեղ եմ, որ կողինը նայում է, որ ոչ մեկ տեղից չի շարժում, չի վարանում։ Հակառակորդի հարձակումները բազմիցս ճնշել ենք, չենք թողի առաջարժվենք, անխնենք նրանց, ու լրիվ այդ խնդրի հիմնական մասը, խնդիրները, որ տալիս ես մեզ, պարոն Մելքումյանը։ Մարտական դիրքը, որի վրա պետք էր հակառակորդը գրոհել իր և մի քանի մեր հատուկ նշանակության լավագույն տղաների հետ միասին, կանխել այդ դիրքի հակագրոհը և այդպես ընդհանուր հարձակումը, ընդհանուր հարձակումը հակառակորդի կասեցվել է։ Ազում էր աջ, ձախ, բոլորին ուղություն էր տալի, ով խառնված էր, շփոթված էր, իրոք այդ պահերին պետք է տենց հրամանատար լինի, որ կարենա բոլորին հավաքի իրար, մի գաղափարի բերի։ Хорош тот генерал, который не перестает быть солдатом. Полковник Мелкумян сам повел в атаку своих бойцов и был в числе первых, кто ворвался на захваченную врагом позицию. Մի ժամանակ անին գործողությունները, որ ինքը կատարել է, ես անձամբ տեսել եմ, ամսի 2-ին անձամբ հետ վերցնելով հակառակորդի կողմից գրաված դիրքը, դա զինվորի հոգեբանություն է։ Իհարկե որպես հրամանատար եւ որպես զինվոր ինքը այդ երկու կերպարը համատեղել է և իր վճարականությամբ կարողացել է այդ դիրքերը պահել և հետ վերցնել։ Զինվոր, հրամանատար, հրամանատար զինվոր, ես առաջնահերթություն տալիս եմ Արարատին։
որովհետև նա և զինվոր է, և հրամանատար։ Հրամանատար է, ով իր հետևից ունակ է զինվորին տանել։ Այ իր հետևից իր ենթակաները կգնան։ Ու ինքը շարժվեց տանկիստների հետ դեպի գրաված դիրքերը, որպեսզի փորձեն ազատագրեն։ Եթե չգնայինք առաջ, նորից էլ էին, էլի ձախտյով իրանց այնա հաջողություն ունեն, միանշանակ էլի կմոտիկանան, և մի քանի հոգով մենք այդ հատուկ նշանակության վաշտի տղաների հետ միասին առաջ ենք գնում տեղ, հետո արդեն մեր տանկերն են միանգամից մեր հետևից մտնում ենք այդ դիրքը։ Գրոհող զորքի հետ միասին մխրշվեց հակառակորդի դիրքը, այն դիրքերից մեկը, որտեղ թուրքական դրոշն էր ծածանում, և մոտավորապես ժամը 6-ի կողմերը այդ դրոշը վայր ընկած էր։ Ադրբեջանցիների հայկական զորքերի պաշտպանությունը ճեղքելու փորձը անհաջողության մատնվեց արդեն առաջին օրը։ Ադրբեջանական տանկերը մարտի դաշտը զիջեցին հայ տանկիստներին, իսկ հետևազորը կորուստներ կրելով անցավ պաշտպանության։ Քանի որ իր համար խնդիր չի միանգամից կողմնորոշվել ու որոշում ընդունել, որոշեցինք, որ մենք ոչ թե պետք է երկրորդ խարամատ տեղափոխվենք, այլ պետք է այն հնարավորությունը, եթե կա, որ չթողնենք հակառակորդին մի սանտիմետր դաշ առաջ կա, տեղեր պետք կան։ Տեղ արդեն հակառակորդը ստիպված ալինում արդեն բանանը, ոչ թե այդ մարդը մտածիչ առաջ գնալու, արդեն ինքը մտածում է արդեն անցնեն պաշտպանության։ Զգացինք, որ հակառակորդը վախկոտ է, բազմիցս կորուստներ, վնասներ պատճառեցինք հակառակորդին հրամանատարի հետ միասին։ Անգամ քշերները, ցերեկները դիտարկում անելուց ինքներ էր մասնակցում, որ ինքը իրան բարձր չէր դասում։ Ինքը մենք գիտենք, որ ինքը հրամանատար է, մենք իրան հարգում ենք, մենք բարձր ենք դասում, բայց ինքը իրան բարձր չէր դասում։ Պատրաստմի թե ծանր պահերին մեր ղեկավարող մեր հրամանատարը տվյալ պահին Մելքումյան Արատը գնդապետ, երբ որ գնդապետ մեր Գրիգորյան Վրեժը, յուրաքանչյուր օրինակ են ծառայել, օրինակ գնդապետ Մելքումյանը մի հատ ձեռքով և ռացիով էր ղեկավարում, և լապատկով միասին մեծ փոս էինք կտրում, որ պատսպարվենք, և ղեկավարում էր, և հասցնում էր նայադը բերել դիման։ Իրոք, որ հպարտ են, որ նման հրամանատարի կողքին կանգնած եմ եղել, հպարտ ենք, ու իրանք օրինակ ծառայել, ու միշտ էլ այդ միջակայքում ես հպարտանում եմ իրանցով։ Ցանկացած օրը ուրախ կլինի, որ նման հրամանատար ունենա։ Դու խատալիս էլ էդ ծանում։ После потери высоты Ляля и Ляги некоторые армянские позиции оказались в невыгодном положении. Но армянская армия не стала отступать ко второй линии обороны. Полковник Мелкумян сумел создать новые передовые посты и остановил наступление. Ինքը չգնաց, մնաց մեզ հետ, ու այդ ամբողջ ընթացքում մեր նման ամբողջ գիշեր իրա կրակային դիրքներ պատրաստում, դաժե մեր տղեկը, որ ուզում էին օգնեին իրան իրա խրամատը փորելու իրա համար, ինքը մերժում էր։ Առաջ են գնում, դու իրան հարգելով, սիրելով, ուզում ես իրանից առաջ գնաս, ուզում ես կողքը կանգնես, ասում եմ պարոն մեզ, թող ես հրախ կանգնես, կողք կանգնի, ես ինքս, ու եւ ղեկավարում էր, եւ կռվում, եւ մեր հավասար փոս էր կտրում, մեզ օգնում էր ամեն ինչում, մտած մեր մարդ այդքան էներգիա, ոնց, որտեղ այդքան էներգիա, մեկ մեր գործնիկը ինքը եղ ղեկավարում էր, և ծանր աշխատանք էր կատարում, և օպերացիան և հետևի մեր ձորքեն էր ղեկավարում, ինչ որտեղ խփեք, իրոք մեր իրական կենդանի լեգենդա, կենդանի լեգենդ, մեծ հերոսա։ Հետո ամսի երեքին անձրև բռնեց լավ անձրև, պարոն Մելքումյան էր, այդ անձրևի տակ սաղ լապատկան եկալած այդ մինամյոտի փոս էր, դզում բան ես տեղը ծխպի, եկեր մեկ են տեղը ծխպի, դետ երեկ չոս որ չեք կնել համար։ Գիշերվան ընթացքում խրամատները կդրել ենք իրան նշված դիրքերից, ու հետագայում էլ մեր կդրած խրամատի հիման վրա արդեն սարքել են, կահավորել են նոր մարտական դիրք։ Չնայած անհաջողությանը, հակառակորդը փորձում էր վերսկսել գրոհը ապրիլի 3-ին և 4-ին։ Օգտագործելով գեր ժամանակակից զենք և մեծաթիվ հրետանի, ադրբեջանցիները փորձում էին ճեղքել հայոց բանակի դիրքերը, բայց կրում էին անհաջողություն անհաջողության հետևից։ Մեր դիրքը հրետակոծել են երևի իրան զինարանում ինչ տեսակ է հրետանային զենք կա,
մեր տղաներից մեկը, որ վիրավորվել է, երևի 300 մմ-անոց հարկի բեկորից է վիրավորվել։ Փորձում ենք նաև երկրորդ օրով, այո, փորձում ենք երրորդ օրով։ Պատկերացրեք, այնքան զրահատեխնիկային բերել, շատ-շատ էին։ Իրավիճակով տարբեր, ժամյան ժամ փոխվում։ Մենք զգում ենք, որ հակառակորդի զրահատեխնիկան փորձում է հարձակվել։ Այդ ժամանակ արդեն Արարատը նռնականետն է վերցնում, տղեկին դավայ նռնականետները վերցնենք, որ միանգամից նռնականետերով պետք է պայման կրակել, որ հակառակորդը զգա, որ այդ հատվածում իրան մահ է սպասում։ Մինչև ամսի 4-ը թեժ պայքարի մեջ ենք, հակառակորդը անընդհատ ուզում էր գար առաջ, անընդհատ ամեն վարկյան ուզում էր գար, մենք էլ ամեն վարկյան պատրաստված սպասում ենք։ Полковник Мелкумян верил в отвагу и боевое мастерство своих молодых солдат. И они не подвели своего командира. Рядом с Араратом Мелкумяном и под его командой сражались его боевые товарищи-офицеры. На этом участке фронта было уничтожено 7 вражеских танков. Нарани Чадбансов, Урецинг, Чичнасад. Вон спетка Мартварел. Ոնց կա, ոնց պետք է դրսևորի, որպես ես հրամանատար նրանի շատ դասկաղեցի, թե ոնց պետք է դրսևորի հրամանատարը իրական պայմաններում։ Իսկ ինչ վերաբերում է մեր 18 տարեկան զինվորների, նրանք տեսնելով բոլոր գործողությունները, այն ոգով էին վազելով գալիս մեր մոտ մեզ օգնելու, իմանալու, որ իրանց ավագ պետը հրամանատարությունը այդ դիրքում մարդ է վարում։ Հակատանկիստները մի քանի հատ տանկ խոցեցին արագ, հակառակորդին արդեն տեսանք, որ իրանք վախենալով են արդեն տանկերը անում ու նշանառությամբ ես վրա կրակելու համար։ Մենք սկսել ենք իրանց վրա որս, փորձում ենք իրանց զրահատեխնիկան տեղից շարժել, որպեսզի տեղաշարժի մեր ֆագոտ հաշվարկները տնան ու իրանց խփեն։ Գնդապետ Մելքումյանի մարտիկներին հաջողվեց ազատագրել մի քանի զավթված դիրքեր, բայց Լյալյա Իլյագի բարձունքում հակառակորդը մեծ ուժեր էր կենտրոնացրել, և բարձունքի հետ գրավումը չափազանց շատ զինվորների կյանքեր կարժենար։ Դառնում անենց, որ մենք մի վաշտի կազմով 5, երևի այդ 5 դիրքը, որ գրավել էին, այդտեղ ամենակիչը գումարտակ էր իրանցը, գումարտակ են կանգնեցրել։ До последнего мгновения Арарат Мелкумян вместе со спецназом сражался у подножия высоты Ляля Иляги. На армянских бойцов был обрушен ливень артиллерийского огня. 4 апреля полковник Мелкумян был ранен. Это бежишка, как она укнутила, если эти устали, то с фарац гором, а бежишь, ну да, найма демки с бежишкари, к нации, а с вами, а храма на танича нормала, а с мадевира волвеле, то с бекори, которая, то с ханумен, то с мипа, а с гиашкера читарта, вот ца, вот бам, вот сорсоворак, а не ли, герпаниц, ես իմ թուղթան էր կամ մի կոնֆետան էր ես, հանում եմ, ասում եմ, հես, ասում եմ, շպրտի, կցի, կցի, ասում եմ, կապայի հրամանատար, ուզում եմ, սենց մի հատ բան անեմ, ասենք ծրվի էլ, ասում եմ, կապայի հիշատակ, ահա, շպրտի, ասում եմ, դրանից շատ կա, բան։ Վիրավոր Արարատ Մելքումյանը թշնամու կատաղի հրետակոծության տակ անգամ հրաժարվում էր լքել մարտի դաշտը, և միայն երկրորդ անգամ վիրավորվելուց հետո մարտիկները գնդապետին դուրս բերեցին թիկունք։ Ռմբակոծվելու ընթացքում երկրորդ անգամ վիրավորվեց, արդեն լուրջ ռոտից վիրավորվեց, ասես բոլորը պարկեք, մի խառնվեք իրար, ումը կորցրել ենք, հետ չենք կարապերի, ով որ էստեղ բերեք չկորցնենք, բոլորս պարկեցինք, դիրքավորվեցինք, բայց ասեց բժիշկարի, արի վիրավորվել եմ, արդեն ինքը թուլացած, տեն հյուսված վիճակը մոտ է։ Ընգնում ենք ուսերին, տենց քաշենք տալի, տենց մի կերպ տանում ենք ավտոն։ 5 ապրելը ազերբայջանցի полностью перешли в глухую оборону и попросили перемирие. В этой победе была заслуга и полковника Арарата Мелкумяна, и его отважных воинов. Միշտ մտածում ես, գիտես, ոնց մարտի դաշտում առաջերտի խնդիրը կատարենք, ինչ գնով ուզում ալինի։ Պարոն գնդապետը ոչ հոգնել ունի, ոչ քուն ունի, ոչ հանգիստ ունի, չենք հասկանա ինձ ձևի մարդ է ինքը, էներգիան շատ է ու կարում է իրադրության մեջ ճիշտ ու մի հատ որոշում կայացնի, որոշում, որը կարա դրականորեն անդրադառնա բոլորի վրա։ Полковник Арарат Мелкумян, так и не долечившись, спустя несколько дней вернулся на передовую, на те позиции, которые он защитил и которые он никогда не уступит противнику. Госпиталу հենց վիրահատություն ավարտում է, միանգամից կապտում է հետս, ոնց եք, ինչ ենք, այն եմ լավ եմ, այսա գալիս եմ։
Դրանից հետո հրամանատարին տեսել ենք։ Մի քանի օր հետո իմացել ենք, որ հոսպիտալից ուզեցել է փախնի գա մեր մոտ։ Ցավող վիրավորված ոտքը, ասենք, կաղելով, ինքը ոչ մի խնդրից հետ չի մնում, իր պաշտոնի, իր գործի, հենց բնույթը գործնական խնդիրներն է զորքերում, և ինքը դա փայլուն կատարում է հենց հիմա էլ։ Արարատ Մելքումյանին նրա կինը Ինան, որդին Միքայելը և դուստրը Քնարը հազվադեպ են տեսնում։ Արարատը պաշտում է իր ընտանիքը, բայց հենց հանուն նրանց, հանուն իր երեխաների և ամբողջ Արցախի երեխաների ապագայի, նա իր ողջ ժամանակն ու ուժերը նվիրաբերում է հայրենիքի սահմանների պաշտպանությանը։ Մի քիչ ընտանիքին իհարկե ժամանակը չի կարողանում շատ տրամադրել։ Ցանկացած պահի քնած են գիշերվա երեքիներն են, չնի որ ասում են այսիջ դիրքում սենց իրավիճակա, առաջինը դնում ես ինքն ահակնում, որ ես գնացի արդ։ Նման հրամանատարի հետ գալի եմ մեռնելու գնալ, անվախ կգնաս մեռնելու, եթե կողքդեմ հույս են ներշնչում։ Ապրիլյան պատերազմում դրսևորած արիության և հերոսության համար գնդապետ Արարատ Մելքումյանը պարգևատրվել է Հայաստանի մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Միայն նա և նրա մարտական ընկեր մայոր Արթուր Հովսեփյանը ունեն մարտական խաչ շքանշաններ և Արցախյան և ապրիլյան պատերազմների համար։ Արարատ Մելքումյանը հպարտանում է նաև հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալով, որը նրան շնորվել է Արցախի պաշտպանության բանակի կայացման գործում ունեցած ավանդի համար։ Խաչակիր ասպետի գաղափարախոսությունը, գաղափարաբանությունը այդ մարդը յուրովի է ընկալում։ Ես կուզենայի, որ մեր ջահել երիտասարդ սպաները ունենային այդ բանավորությունը, այդ մոտեցումները, այդ գրագիտությունը, ինչ որ ունի Արարատ Մելքումյանը։ Հայ ազգի հերոս է, ես կարամ այդ ասել։ Արարատի հետ ցանկացած ռազմական գործողություններ կարելի է իրականացնել, ու միանշանակ համոզված, որ այն կպսակվի միայն ու միայն հաջողությամբ։ Մարտական ոգու բարձրացման, զորքի մեջ ակտիվություն, աշխուժություն բարձրացնելու, զորքին մեջ նվիրվածություն սենց ծերմանելու այդ դեմքերից մեկն է։ Շատ մարդիկ չէին պատկերացնում, չէ՞, որ հնարավոր է այդ 18 տարեկան տղերքը նման քայլերի, նման հերոսությունների, բայց ապրել այդ քառորյա պատերազմը ապացուցեց մեզ, ասենք դա որտեղից է գալիս, դա էլի մեր սերունդն է, մենք ենք, չէ՞, դաստիարակում ենք, չէ՞, նոր սերունդին, և դա շարունակական է լինելու։ Ցանկացած պահի, որ պահին ակնարկ լինի, որ իր հետ մեզ առաջ եք գնալու, մենք չենք թողի իրան, առաջ կգնանք, իրան կփորձենք խնայեք, որ ինքը շատ պետական մարդ է մեր պաշտպանության բանակում, շատ կարևոր առաքելությունը, շատ կարևոր մարդ է, շատ պետական մարդ է մեր բանակին, պարք իրեն։ Ես շատ ուրախ եմ, շատ հպարտ եմ, որ էլ եմ հենց իրա կողքին, առաջ անգամ մարդ եմ մտել իրա հետ, էդ իմ համար մեծ պատիվ է, ու ցանկացած իրավիճակում իրա հետ պատրաստ եմ կռվելու, ու ոչ միայն իրա հետ, մենք ունենք շատ հրամանատարներ, որ իրանց հետ արժի մեռնել ու գնացած։ Հայկական բանակը այսօր գոյատևում է Արարատի և Արարատի նման մեր տղաների շնորհիվ։ Բանակի ողնաշարը կամ հենասյունը այդպիսի մարդիկ են։ Պոլկովնիկ Արարատ Մելքումյան, такие командиры одержали победу в Арцахской войне. Такие командиры оказались непобедимой в боях апрельской войны. До дерзости отважной и самоотверженной воин Арарат Мелкумян умеет побеждать и вести к победе своих солдат. И поэтому он герой.